Տավուշի մարզի պարեկները հունվարի 28-ին նոյեմբերյան Ջուջևան ճանապարհին ստուգել են Մերսեդես մակնիշի մի մեքենա, տրանսպորտային միջոցի սրահում ատրճանակ եւ դանակներ կային։ Մեքենան եւ վարորդը տեղափոխվել են տարածքային քնչական բաժին։ Պարեկային ծառայության Տավուշի մարզի գումարտակի ոստիկանները զենք են հայտնաբերել նաեւ հունվարի 30-ին։ Նրանք նոյեմբերյանի վարչական տարածքում ստուգման նպատակով կանգնեցրել են Ford մակնիշի մի մեքենա, բեռնախցիկում SKS տիպի հրացան կար։ 21-ամյա վարորդը եւ մեքենան տեղափոխվել են նոյեմբերյանի բաժին։ Երկու դեպքով էլ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։